ես իր համար էլ նույն են աղջիկն եմ, որը որ հայտնվել է ոստիկանությունում, փողոցներում։ Ես Հանունիրա պատրաստ եմ ամեն ինչի, ես պատրաստ եմ փոխվեմ։ Դու սա քո աղջիկը չես, ինքը ինձ փողա պարտք ու շատ։ Երբ դիմացինիդ համար սկսում ես անհանգստանալ, ինքն ըստ ինքյան իր մտքերը կարդում ես։ Հեսա նայեք ինչ սիրուն հանդիպում եմ կազմակերպում։ Սաքոն ասել է, որ իրատնի կստեր լիքը ոսկի ապահել, տերն ասա, թե չէ դիակըդ կթռել։ Շնորհակալություն քեզ։ Ես ինչ ա, ինչ